Այն աշխատակիցները արդեն երկրորդ տորն է դալմա առևտրի կենտրոնում փորձում են պարզել երեկոյան շենքի երկրորդ հարկում ցնցումների պատճառը։ Գլխավոր վարկածը շենքի տանիքում տեղադրված օթորակիչների մաշվածությունն է։ Շենքերի սեյսմական վարչության աշխատակիցները եւ ինժեներ սեյսմոլոգները փորձում են համոզվեն, որ ամբողջ այսպես ասած վիբրացիան գալիս է հիմնական օթորակիչների համակարգից, որ տեղադրված է տանիքի տարբեր մասերում 10 եւ ավելի հատ։ Վարկածը հաստատելու կամ հերքելու համար սեյսմիկ ցնցումներ արձանագրող սարք ամբողջ գիշեր միացված է եղել, սակայն ցնցումներ չի գրանցել։ Այն աշխատակիցները առևտրի կենտրոնի տնօրինությունից վերցրել են օթորակիչների տեխնիկական անձնագրերը եւ ուսումնասիրում են։ Արդեն մաշվածություն ունի, ինչ որտեղ կարա վիբրացիա առաջացել, սորական վիբրացիա։ Բոլորը ստան ունենք կենցաղային տեխնիկա, նույն լվացքի մեքենան։ Երբ որ սկիզբը եւ վերջը այդ վիբրացիան կա, դրա մյուս տեսակը հնարավոր է, դա միակ մեր հիմնական վարկածը դա է, որտեղ այն պաշտոնյան հերքում է լուրերը, թե տեղի ունեցածը երկրաշարժ եղել, քիչ հավանական է համարում, որ հարևանությամբ գտնվող շինարարության հետևանքով կարող էին ցնցվել առևտրի կենտրոնի երկու խանութները։ Նա բացառում է նաեւ վարկածը, թե շենքը կարող էր ցնցվել շինարարական նորմերի խախտմամբ կառուցվելու պատճառով։ Զորափարյան, Վան Ավակյան, ժամը լրատվական։